ժամանակը չի ներում, որ դու այդքան գցես, բռնես, այդքան էս անես, ինքը ավելի արագ է պահանջում, ավելի շատ արագ քայլերի է պահանջում, դրա համար է, որ կարծում եմ ավելի լավ է այն разведка боем ռուսական ասած, դա ամենալավագույն տարբերակն է, երբ ինձ մի բան ասում եմ, ասում եմ օքեյ, զարմանում են, ասում եմ ես արդեն որոշում կայացրեցի, ասում եմ նստեմ մտածեմ, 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 ավելի լավ է ինչ որ մի հատված մի բան կորցնեմ, ժամանակ չկորցնեմ, կորցնեմ գումար։ Ինչքան քիչ ժամանակ կորցնեմ դրա վրա, այնքան լավ։ Այդ գումարն էլ ծախսեմ, ոչ թե կորցնել եմ համարում, այլ դնում եմ ինչ որ պրոյեկտի մեջ եւ բան եմ սովորում։ Մեր հիմնական նույն այս խնդիրը, ինչ վերջերս սկսել եմ շատ խոսել, որովհետեւ շատ խոսվեց դրա մասին, ձախողելու մասին, երբ ասում են դուք ձախողեցիք, ես օրինակ շատ հստակ եմ բերում, դուք գնում եք ինչ որ կուրս եք պատվիրակում, գումար եք վճարում, 2 տարի գնում ինչ որ բան եք սովորում։ Եվ 2 տարի ժամանակ եւ գումար։ Դուք փող աշխատում եք այդ 2 տարվա մեջ, չէ, ասում եմ ինչ եք ձեռք բերում, ասում են գիտելիք, ասում եմ, բայց դուք ձախողած ձեզ համարում եք, չէ, բա գնացել են գիտելիք ձեռք բերելու։ Բա ինչի եք նույն մտել եք գործ անելու, բիզնես փորձելու, աշխատել եք 2 տարի, 2 տարվա մեջ էլի գումար եք կորցրել, դա ձախողում է, այնտեղ ձախողում չի։ Դուք չեք ձեռք բերել բան, գիտելիք, իհարկե ձեռք եք բերել, ավելին։ Եթե այնտեղ բերել ձեռք եք բերել պարզապես թեորիա, այստեղ ձեռք եք բերել նաև փորձ։